Բարև ձեզ։ Ամիկլուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր իմ զրուցակիցն է ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը։ Բարև ձեզ, պարոն Խուրշուդյան, շնորհակալություն մեր տաղավար գալու համար։ Լսել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա ավելի քան 3 ժամ տեղի ունեցած այդ ելույթը, որը վերաբերում էր Արցախյան 44-օրյա պատերազմին եւ ողջ 25-30 տարվա բանակցային գործընթացներին։ Ձեզ համար ինչ որ նոր բան ասաց, ինչն այն նորություն։ Հիմնականում ոչ, որտեվ կրկնվում է այն, ինչ որ բազմիցս նշվել է եւ ազգային ժողովի ամբյոնից եւ իր բլոգերում մի քանի ինչ որ բաներ, դրվագներ կար Շուշի հետ կապված, բանակցային գործընթացի հետ կապված, նույնիսկ Մեղրի տարբերակը ոչ մեկի համար գաղտնիք չէր, այդ մանրամասն տեսել ենք, լսել ենք։ Մեղրի տարբերակը, որ պատերազմի ընթացքում առաջարկվել է, ըստ երիտին Պուտինն է, հա, առաջարկել կամ միգուցե։ Չէ, ես նկատի ունեմ Մեղրի տարբերակը հենց բուն 99 թվականի, որը որ Նիկոլ Փաշինյանը հնչեցրեց մանրամասը կարդալ։ Դա տարբերակ նորություն չէ, իսկ այն, որ պատերազմի ժամանակ էլ է առաջարկվել։ Պատերազմի ժամանակ առաջարկվել է ոչ թե Մեղրի տարբերակը, հենց բուն, այսինքն տարածքը։ Մեղրում խաղապահներ։ Այլ Մեղրի տարածքով արտատարածքային հենց միջանցք է, դեպքում արդեն միջանցքի տրամադրումը, եւ լավ է, որ վարչապետը չի համաձայնվել, դա կարեւոր է, եւ մենք էլ գիտենք, որտեւ հիշում եք Արտահաուս եղավ նախնական տարբերակի, որը այդ ամսինի երակոմ հայտարության տարբերակը մի օր առաջ, մեկ թե երկու օր առաջ Արտահաուսկի ձևով Պարշի թեում կողմից գնաց, ու դա հենց ներառում էր այնտեղ, հա, եւ ակնավները եւ այդ արտատարածքային միջանցքը եւ այլն, բայց լավ է, որ դրան չի համաձայնվել վարչապետը։ Բայց մյուս կողմից էլ հանրապետական կուսակցության գործադիր Մարմնի անդամ Շարմազանովը երեկ հայտարարեց, թե ամսի 10-ին արտախորհրդարանական կուսակցությունների հետ, ընդհանրապես կուսակցությունների հետ հանդիպման ժամանակ նա ասել է, որ ինքն է, Նիկոլ Փաշինյան ինքն է խնդրել Պուտինին Մեղրիում խաղապահներ կանգնացնել եւ ռուսական դրոշներ դնել մի քանի հատ Մեղրիում, որպեսզի Ադրբեջանը չարձակվի։ Դե Շարմազանովի ասածները ինչ քննարկեմ կամ մեկնաբանեմ։ Առաջ անգամ նման բան լսում, որ նման բան է եղել, ինքը շատ բան կարող ասել, ես չեմ վստահում հարաբերական կուսակցության, որևէ ներկայացում։ Պատերազմն արդեն ավարտված է, նրա հարցին, թե մենք ունենք հնարավորություն հաղթելու, Փաշինյանն ասել է, ոչ, արդեն ավարտված է։ Ռուս խաղապանների, եթե Նիկոլ Փաշինյան նման բան ուզենար, վաղուց այնտեղ կանգնած լինեին։ Պարզ է, չէ՞, որ ինքն է դիմադրել, որ չլինեն այդ խաղապանները այնտեղ։ Նիկոլ Փաշինյան ինքն է դիմադրել։ Եթե չդիմադրեր, մենք արտադարձկային միջանցք տված կլինենք, եթե ասեմ։ Այսինքն, եթե դիմադրել է, որ չտանք, եւ հիմա էլ դիմադրում է, որ նույնիսկ ամսի 9-ում ստորագրած այդ ՖՍԲ-ի վերահսկողությունը չլինի, այլ լինի ընդհանրը մոնիտորինգ, այդ նշանակում է, որ կարող են կասկածել պարոն Շարմազանովի ասածները։ Այսինքն հիմա Փաշինյանը փորձում է շրջանցել նոյեմբերի 9-ի հայտարարության այդ 9-րդ կետը։ Այո, եւ դա ողջունել է, որտեղ մյուս բոլոր կետերը մեր դեմ են շրջանցված, գոնե այդ մի կետն էլ մեր օգնին շրջանցվի։ Ինչպես հնարավորություն ունի։ Դե հələ որ տեսնում ենք, որ լինում է, չէ՞։ Չունենք այդ վերահսկողությունը ՖՍԲ-ի, չունենք այդ ձևի բացած ճանապարհ, որը որ գրված է այնտեղ, հա։ Բայց ապաշրջափակում էլ չունենք, ինչին Փաշինյանը անդադ կողմն է դիտում եւ ասում է, դա Հայաստանի համար է, Հայաստանի օգտին է։ Այո, չունենք, որովհետեւ դրան էլ դիմադրում է Ադրբեջանը, եւ դա դրա հետ կապված չի, որ ռուսական ՖՍԲ-ն այնտեղ կվերահսկի, թե չէ։ Դե բազմաթիվ այլ հանգամանքներ կան, որին դիմադրում է Ադրբեջանը, որտեղ այդ ճանապարհները պետք է բացվեն բոլորի համար, այլ ոչ միայն Ադրբեջանի, հա։ Երկրորդը, մենք, ես բազմիցս բարձրաձայնել եմ այդ շրջանցիկ երկաթգծի վտանգի մասին, հա, Ղարս Իգդիր Սադարակ, որը որ պետք է մտնի փաթեթի մեջ, նման երկաթգծի բացառումը, որտեղ եթե մենք բացում ենք Մեղրին այն հեռանկարով, որ Մեղրիով անցնող բեռները, իսկ դա միայն Ադրբեջանից Նախիջևան եկող բեռները, չի հասկանալի, որ դա լինելու է Չինաստանից Եվրոպա եկող բեռները, այս հետ ամբողջ Նախիջևանով հետո Հայաստան, հա, Հայաստան, Հայաստան նկատի ունեմ Մեղրի, Նախիջևան, ասենք Ադրբեջանից Մեղրի, Նախիջևան, հետո Երևան, հետո Գյումրի, ու ոնդերից մի մասը Թիֆլիսով, հա, Վրաստանով նավահանգիստներ, մի մասը Ղարսով ուղիղ միանգամից Եվրոպա դեպի Թուրքիայի տարածքով։ Ղարսի գդիր ասելով, դա, եթե չեմ սխալվում, ծրագիր է թուրքական, որ ցանկ։ Եվ նման ծրագիր, առայժմ դրա մասին խոսք չկա, ոնց որ սառացրել են, բայց ես վտանգ եմ տեսնում, որ ուղակի
չեն խոսում դրա մասին, որպեսզի փոքեն Մեղրիում երկաթգիծը այն խոստումներով, որտեղ ձեր լոգիստիկան նաև կզարգանա Հայաստանի տարածքով երկաթգծերի, Հայաստանը կշահի այդ բեռնափոխադրումների, այդ հոսքերից եւ ուղևորափոխադրումների, որ Չինաստանից մինչեւ Եվրոպա արդեն երկաթգծով Երևանով Գյումրիով պիտի գնա Վարս կամ Թիֆլիս, բայց ստորագրելուց հետո, երբ որ Հայաստանը արդեն տա Մեղրիով այդ հնարավորությունը ճանապարհ երկաթգծային, իրենք հանկարծ ասեն, դե շնորհակալություն, մենք էլ հիմա հարսիկ դիշ սադարակ ենք կառուցում եւ բոլոր այդ բեռները Հայաստանի միայն այդ 40 կիլոմետրանց հատված են մտնելու Մեղրի։ Իսկ պետք է ստիպի Թուրքիային, որ հարսիկ դիր երկաթգծը չկառուցի։ Թուրքիան հզոր պետությունը, Թուրքիան չի ենթարկվում աշխարհին, Հայաստանը ինչպես կարող է պայմաններ դնել։ Ստիպելու հարց չի, նախորդ պայմանավորվում ենք, չէ՞, ուզում ուրեմն չենք տալիս։ Մեղրիով երկաթգիծը։ Այսինքն, եթե մենք ապաշրջափակման մասին ենք խոսում, բոլորը խոսում են ապաշրջափակումից, հա՞։ Տրենդը դա է, տենդենսները դա է, միջազգային հանրությունը ասում է ապաշրջափակեք ճանապարհները։ Ինչ է նշանակում, մենք ապաշրջափակենք, իսկ դուք դրանից հետո մեզ շրջափակեք։ Որպեսզի նման բան չլինի, պետք է պայմանավորվել բոլորը բոլորի հետ։ Այսինքն, ապաշրջափակում ենք տարածաշրջանային բոլոր ճանապարհները։ Այլ ոչ թե նոր պարկի մեջ ենք գցում Հայաստանին, փոկելով մեզանից այն, ինչ որ մեզանից հասնում է տալ ապաշրջափակման գործընթացին։ Դու գիտեք, թուրք-ադրբեջանական քաղաքականության հիմնական գծերից մեկն էլ նաև այն է, որ պայմանավորվում են, ստանում են, հետո իրենք դրժում են իրենց խոստումը, բայց արդեն ստացել են ինչ-որ բան, հատկապես Հայաստանի դեպքում է դա լավ դրսևորվում։ Այո, եթե պայմանավորվել։ Եթե պայմանավորվենք, ստորագրենք, որ մենք տալիս ենք Մեղրիով երկաթգիծը, իրենք հնարավորություն են տալիս մեզ Իրանից բեռները Նախիջևանով Երևան եւ այլն, հա, այս հյուսիսարավ արդեն Հայաստանի տարածքով, եւ ամենակարևորը չեն կառուցում Իգդիշ, Ղարս Իգդիշ սադրակ երկաթգիծը։ Պայմանավորվեցինք, ստորագրեցինք, հետո ինչքան ուզում են թող դրժեն, իրենք դրժեցին, մենք էլ կփակենք Մեղրին։ Ոչ պրոբլեմ կա դա։ Հիմա այդ առումով քննարկումները զուտ երկաթգծային առումով են, ինչը որ մենք տեսնում ենք Օվերչուկի հետ փոխնախարարների, փոխվարչապետերի երկու երկրների հանդիպումը եւ այլն, դուք ավելին ուրիշ բան գիտեք։ Ես վտանգ եմ տեսնում, որ իմ ասած տարբերակը ընդհանրապես չի քննարկում, չնայած ես այդ տարբերակի մասին, այդ վտանգի մասին ամենաբարձր մակարդակներով ասել եմ Հայաստանի իշխանությունների հետ հանդիպումներից մեկի ժամանակ։ Ինչու չեք ասել, ինչու չեն քննարկում, չեն գիտակցում, թե պարզապես հարց այնպես է դրված, որ այդ տարբերակը չեն քննարկում, քննարկում են։ Ես չգիտեմ, ես ասում եմ, ես մտահոգություն եմ, որ չեն քննարկում, բայց չգիտեմ ստույգ քննարկում են թե չէ։ Ուղղակի եթե քննարկվեր ինչ որ սիգնալներ, ինչ որ ինֆորմացիա, ինչ որ բան կլներ, որտեղ դա նաև Հայաստանի իշխանությունների օկտին է նման բան քննարկելուց դրա մասին բարձրացնելը, հա։ Բայց ոչ չեմ բարձրաձայնում, այդտեղ ես մտահոգություն եմ ազգում, մտահոգությունն եմ, որ վտանգ եմ տեսնում, որ չեն քննարկում ընդհանրապես, իսկ դա շատ մեծ հեռանկարային վնաս է հասցնելու Հայաստանին։ Ես որևէ կասկած չունեմ, որ հենց որ Մեղրիով երկաթգիծը կառուցելու իրավունքը, հնարավորությունը եւ անցնելու այդ Մեղրիով ճանապարհով անցնելու հնարավորությունը ստացան իրավունքը, հաջորդ օրը ստորագրվելու է Ղարսիկ դիշ սադարակ, ուրեմն երկաթգիծ կառուցելու մասին ծրագրի մեկնարկը ու Ադրբեջանն էլ հենց կֆինանսավորի։ Պարոն Խուրշուդյան, իսկ ինչպես եք մեկնաբանում Էրդողանի օրեր առաջ արած այն հայտարարությունը, թե Իրանն է խոչընդոտում Զանգեզուրի միջանցքի բացմանը։ Իրանից առանձնապես հերքումներ չհնչեցին։ Իհարկե հոգևոր առաջնորդի տեսքով, որ Իրանը կարող է ապահովել, միշտ էլ ապահովել է եւ կշարունակի ապահովել Ադրբեջանի եւ Նախիջևանի կապը, բայց ամեն դեպքում լուրջ հերքումներ չեղան։ Ինչ խնդիր է։ Գիտեք, ես տարբեր մեկնաբանություններ լսեցի, նաեւ այսպիսի կարծիք կար, որ սխան է թարգմանվել Էրդողանի ասածը, որ նա ասել է, որ Իրանը խոչընդոտում է Ադրբեջանի եւ Նախիջևանի կապը, այսինքն այն կապը, որ իր տարածքով այսօր գոյություն ունի, հա, իսկ Հայաստան հակառակը պատրաստ է իր տարածքով այդ կապի հնարավորություն տալ, որի մասին դրվատանքով է խոսել Էրդողանը։ Ինձ դա ավելի հավանական է թվման թարգմանությունը, բայց ես էլ եմ ասում, պետք է մասնակցեն միած ցույց բնօրինակը թարգմանած բացատրեն մեզ, ոնց է հնչել, որտեղ կարող ենք մեկնաբանել մի բան, որ ընդհանրապես չի հնչել։ Բարձր։ Իսկ ինչպես եք մեկնաբանում, գնահատում Հակարի կամրջի վրա տեղի ունեցող վերջին իրադարձությունները, որ Արցախ արդեն շուրջ մեկ շաբաթը լիակատար շրջափակման մեջ է, հումանիտար աղետ կարող է արդեն իսկապես այնտեղ սկսվի։ Լուծում ինչպես եք տեսնում։ Նախ պետք է տեսնենք ով է փակել
որ հասկանանք լուծումը ոնց պետք է տրվի, հա, եթե դա միայն Ադրբեջանը փակած լիներ եւ Ռուսաստան դրան դեմ լիներ այդ փակելուն, լուծումը այլ կարող էր լինել, բայց մենք տեսնում ենք, որ դա ռուս-ադրբեջանական հատուկ օպերացիայի շարունակությունն է, այսինքն նոր չի ձևավորվել այդ ալյանսը Արցախի եւ Հայաստանի դեմ, հա, եւ այդ օպերացիան, եթե մենք արդեն ախտորոշում ենք հստակ, որ դա ռուս ադրբեջանական է, հա, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ դրա դեմ առնելու մենակ մի տարբերակ կա, դեպի արևմուտք գնալով, արևմուտքին ներգրավել այս խնդրի լուծման մեջ ավելի մեծ թափով, քան այսօր կա, դրա համար մենք ավելի սերտ կապերի մեջ պետք է մտնենք արևմուտքի հետ, եւ ավելի հեռանալ պետք է հեռանանք Ռուսաստանից, ընդ որում ես ֆորմուլան, հա, այս բանաձևը ասել եմ, ամեն հաջորդ օր փակված Արցախի բնակության համար այդ ճանապարհի փակած վիճակը պետք է բերի հերթական քայլի Հայաստանի կողմից դեպի արևմուտք եւ Ռուսաստանի հետ կապերը խզելու։ Եվ դա պետք է լինի մեր պատասխանը Արցախի բնակության հանդեպ էթնիկ զտման ռուս-ադրբեջանական այս փորձին։ Բայց քայլեր կարծեք թե կան, լինում են։ Որոնքն են դա։ Միգուցե շատերից մենք տեղյակ չենք, օրինակ թեկուզ վերջինը, որ չգան կան խաղապահ, չէ, դիտորդներից չգան, որոնք պետք է ավելանան, որոնք ժամկետը պետք է երկարացվի, տարբեր քննարկումներ, որ հիմա բանակցությունները ավելի շատ արևմտյան հարթակում են տեղ ունենում, եւ վերջին այն, որ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Ֆրանսիա գնաց, եւ ինչու գնաց, ըստ ձեզ, միայն ցուցահանդեսների մասնակցելու ինչ-որ քննարկում ունենու, թե ավելի լուրջ։ Հեսա կանդրադառնանք դրան, բայց քայլերին գանք, ես ընկատի ունեմ ամենօրյա ռեժիմով, իսկ մենք դրա հնարավորություն ունենք։ Ասենք ինչ, մի օր հայտարարեն հապից ենք դուրս գալիս, մի օր հայտարարեն հակաութային պաշտպանությունից ենք դուրս գալիս։ Դուք ավելի գլոբալ հարցեր եք ասում, կարելի է այդպիսի հարցերը շաբաթը մեկ անել, բայց այդ շաբաթվա ընթացքում անել ավելի փոքր քայլեր։ Սկսենք օրինակ հումանիտար օգնություն Ուկրաինային ուղարկելուց։ Հաջորդը Ուկրաինայում տեղի ունեցած Գոլոդոմորը 30-ական թվականների որպես ցեղասպանություն ճանաչելուց։ Հաջորդը Ղրիմի պլատֆորմին միանալը։ Հաջորդը Ռոմի ստատուտը վավերացնելը։ Եվ այդպես ցամբել քայլեր կա, տեսնում եք, օրինակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ուկրաինայի պատերազմի, ուկրաինական պատերազմի հարցում ինքը Ռուսաստանի դաշնակիցը չի, որ հայտարարություն եղավ կառավարությունից, որ հռոմի ստատուսը ուղարկելու են շուտով ազգային ժողով։ Դա արվեց գնաց, հասկացանք, հա, այդ քայլերից մեկն էր։ Հիմա ես թվարկեցի ընդամենը մի շաբաթվա համար այսպես զապասով քայլեր թվարկեցի, որ պետք է արեն Հայաստանը, եւ Ռուսաստանը պետք է իմանա, որ ամեն հաջորդ օրը փակ պահելով սահմանը ինքը գալիս է մոտենում, օրինակ հապկից դուրս գալու, մի շաբաթ փոքր քայլեր, շաբաթվա վերջին հապկից դուրս գալ, հետո մի շաբաթ էլի փոքր քայլեր, շաբաթվա վերջին բազայի պայմանագիրը չեղարկել, կամ չգիտեմ, ընդհանուր հոբ համակարգի բանը պայմանագիրը չեղարկել, դենոնս ասնել, բայց զուգահեռ դրան բնականաբար արևմուտքի հետ սերտացնել, որտեղ նման քայլերի գնալ Հայաստանի չի համար անելու, դա զուտ ոզեր տնգել չի, հա, Ռուսաստանին պատժելու եսիմինչ, հա, այլ դա ցույց է տալու Ռուսաստանին, որ մենք գնում ենք դեպի արևմուտք եւ արևմուտքի հետ ենք լուծել, փորձելու լուծել Ադրբեջանի սանձերը քաշելու կարգի հրավերով։ Այս կողմից էլ պարոն Խուրշիդյան, այնպես չի, որ Ռուսաստանը քայլեր չունի դրանց դեմ, Ռուսաստանը ավելի խոշոր քայլեր կարող է կատարել եւ Հայաստանին ավելի մեծ վնաս կարող է հասցնել, սկսած Լարսը փակելուց, սկսած Ռոս Խոզնադզորի այդ հասարցուր որոշումներից, որ պանիրը չեն կնդունում, թթվասերը կամ այս պտուղ բանջարեղենը չեն կնդունում։ Դա հասարցուր որոշումներ չեն դրանք, ես կարծում եմ, որ եթե ամբողջությամբ փակի, այո, հենց որ ամբողջությամբ փակի, ինքը իր ոտքին նաև կկրակի, որովհետև այսօր Հայաստանում ինքը զգալի թվով եւ ծավալներով ապրանքներ ստան, որ իրեն այսօր պետք է, հա, եւ դրա համար է, որ նաեւ Հայաստանը արդեն հայտնվում է շատ վատ սև ցուցակներում, հա, եւ մենք դրանով նաեւ այդ հարցը կլուծենք, տնտեսապես կտուժենք, այո, կտուժենք, բայց այդ տուժելն էլ մենք փոխհատուցելու հնարություն ունենք անվտանգության միջոցով, մենք պետք է ընտրենք, գազը կթանկացնի վերջո եւ այդպես կթանկացնի, մենք էլ պետք է Իրանից, հիմա շատ լավ է, որ Միացյալ Նահանգների Իրանի միջև այս ջերմացման, հա, ջերմացում չասենք, ձնհալքի process-ը տեղ ունենում, դա հնարություն է տալիս, որ ավելի ակտիվ Իրանի հետ աշխատենք, այդվում էներգակիրների փոխարինման տեսակետից։ Մենք Իրանից ստանում ենք այնքան գազ այսօր, որը որ ճիշտ է էներգիայի վերածում գնում է հետ, բայց այդ ծավալը մեզ հերիք է փոխարինելու ռուսական գազը։ Դրա կրկնակին հնարություն ունենք ստանալու Իրանից որոշակի պոմպեր, տեխնիկական հզորություններ ավելացնելով գազատարի վրա։ Բայց Իրանի տնտեսակայական կապերը ավելի սերտ են եւ գնալով ավելի սերտ տանում են Ռուսաստանի հետ, եւ արդյոք Իրանն Ռուսաստանին դեմ դուրս կգա Հայաստանին ապահովելով գազով։ Եթե այդքան սերտ են եւ գնալով սերտանում են, ձեր կարծիքով ինչի է Միացյալ Նահանգները միջնորդել, որպեսզի Իրանի սառեցված ավուարները Իրաքում,
Հարավային Կորեայում արդեն թույլ են տալիս ամերիկացիներ, որ վերադարձնեն Իրանի, որպեսզի ավելի սերտացնեն Ռուսաստանի հետ կապերը, իհարկե ոչ։ Բայց պայմանագրեր են ստեղ կնքում տնտեսական, Իրանը դրոններ է մատակարարում, այլևս չի մատակարելու իմ պատկերացմամբ, հատկապես հրթիռների մասին արդեն պայմանավորվածություն, ոնց ես հասկանում կամ միացյալ նահանգների հետ, որ որևէ հրթիռ չի մատակարվելու Ռուսաստանին, իսկ տնտեսական հարաբերությունները կներեք, տնտեսական հարաբերությունները, բոլոր շատերն են այսօր Ռուսաստանի հետ շարունակում հարաբերվել, մեկը Հայաստան էլ եմ ասում, բայց դա չին խանգարում, չէ՞, մեզ, որ հայտարենք, որ մենք Ռուսաստանի դաշնակիցը չենք Ուկրաինայի հարցում, չի խանգարում, որ մենք սերտացնենք ռազմական համագործակցություն Արևմուտքի հետ, գալով արդեն Ֆրանսիա ձեր նշած այցը, ես վստահ եմ, որ զենքի մատակարարների մասին է նաև խոսքը գնացել, և ես հույսում եմ, որ մենք մոտապագայում կունենանք այդ ինֆորմացիան, որ Ֆրանսիան արդեն ոչ միայն պահեստամասեր և տեխնոլոգիաներ է տրամադրում, այլ նաև զինատեսակներ։ Իսկ դրա համար օրարից պետք է նաև հապկից դուրս գալ, մանավանդ որ այդ հնարավորությունը, այդ առիթը մեզ տալիս է Ռուսաստանը։ Առանց դուրս գալու Ֆրանսիան կտրամադրի։ Որոշ բաներ կտրամադրի, բայց այսպես մակարդակներ կա, հա, տեխնոլոգիաների, խորը զարգացած տեխնոլոգիաներ ունեցող ապրանքներ, ռազմատեսակ, զինատեսակներ չեն տրամադրի, որտեղ դա վտանգ կա, քանի դեռ վտանգ կա, որ դա Ռուսաստան է գնալու, քանի դա վտանգ կա, որ Ռուսաստանը կկարողանա այդ տեխնոլոգիաները բացահայտել, հա, Հայաստան մտած եւ այլն, չեն տա, բայց որոշ մակարդակի զինատեսակներ արդեն հիմա թույլատրվում են, չէ՞, Թուրքիային, Ղազախստան, Ղազախստան մատակարել, այնպես որ Ֆրանսիան էլ ոչ մեկ չի ասի, ինչ ես Հայաստան մատակարել։ Իսկ ինչպես ենք բերելու այդ զինատեսակները Հայաստան, մենք դրա խնդիրն էլ ունենք, չէ՞, ճանապարհի խնդիր էլ ունենք։ Դե դրա համար էլ եմ ասում, որ Արևմուտքի հետ եթե մենք սերտացնում ենք հարաբերությունները, այսօր Վրաստանը արևմտյան ազդեցության ներքո է, եւ եթե Արևմուտքը իր զինատեսակները Հայաստան ուզենա հասցնի, ոնց եք պատկերացնում, որ Վրաստանը թույլ չտա դա անել։ Խոսակցություններ կային, որ պատերազմի ժամանակ թույլ չտվեց։ Արևմտյան որևէ բան չի եկել պատերազմի ժամանակ, որ Վրաստանը թույլ չտա։ Վրաստանը թույլ չտվեց ռուսական ցանկերի մատակարարումը Հայաստան։ Նույնիսկ Իրանը վերջի պահի, եթե ասեմ, վերջի պահին սկզբից թույլ էր տալիս, բայց ընթացքում արդեն վերջի 10-15 օրներ, ստույգ չեմ կարող ասել, արդեն արգելել էր նույնիսկ օթային տարածքով իր ռուսական զենքեր բերել է, հա, մատակարարել է, չնայած այդ մատակարարումներն շատ սահմանափակ էին, որ ոչինչ չեն կարող լուծել, դա ավելի շատ ձևական էր արվում Ռուսաստանի կողմից, որտեղ մի ձեռով այդպես մատակարարում էր, մյուս ձեռով այստեղ իր 5-3-ը հատկապես բանակում աշխատացնում էր, որպեսզի կազմալուծեր ուղղակի հայկական դիմադրությունը, բայց հարցը այդ չի։ Հարցն է, որ հիմա էլ մենք նույնի հետ հանդիպում ենք հնդկական զենքերի մատակարարների առումով, նույն Իրանը մի պահ խոչընդոտում, ես հիմա չգիտեմ այդ հարցը լուծվել է թե չէ, բայց մի ամիս առաջ այդ լրջագույն հարցեր կանգնած, որ Իրանը դադարել էր թույլ տալ հնդկական զենքերի մատակարարումը Հայաստանի իր տարածքով, դե Վրաստանը չէր թույլատրում ամեն դեպքում, Հնդկաստանը արևմտյան չի համարում երկիր, հա, որ Վրաստան ստիպած լինի իր տարածքով թույլ տալ, ինքն էլ հասկանում ենք, չէ, ինքն էլ խնդիրներ ունի Ադրբեջանի և Թուրքիայի հետ, ինքն էլ ասում է, ես Ադրբեջանը էլ թույլ չեմ տալիս, իբր թե, բայց այդ ձևական է, մենք գիտենք, որ Ադրբեջանը այդ մատակարարները ամեն դեպքում արվում են։ Գալով Նիկոլ Փաշինյանի հարցազրույցին, պարոն Խուրջուդյան, նա հարցադրում արեց և պատասխանեց, կարելի էր խուսափել 44-օրյա պատերազմից և պատասխանեց, որ այո, եթե հակամարտությունը լուծված լիներ և հետագա իր ողջ 1.5 մոտ ժամանոց թվարկումներում բանակցային այդ փուլերից տպավորությունը այնպիսին էր ու ամեն դեպքում արձագանք այդ հայտարարությունների սոցցանցերում, մամուլում, քաղաքական շրջանակներում այնպիսին էր, որ Նիկոլ Փաշինյանն այդ ամենի համար մեղադրում է բոլորին, բացի իրենից։ Դա այդպես է և արդյոք դա ճիշտ դիրքորոշում է։ Ես չգիտեմ ինքը ինչ դիրքորոշում ունի, իմ համար ակնհայտ է, որ իր պատասխանատվությունը հսկայական է ամեն ինչի մեջ, բնականաբար, որովհետև ինքը երկրի ղեկավարն է։ Արդյոք կար այլ նաև ուժերի պատասխանություն, իհարկե կար, այս 20-30-ամյա ապիկար կառավարումը հենց դրա ամենակարևոր հիմքերից մեկն է։ Արդյոք ինքը մասնակցել է որևէ դավադրության, ես դրան չեմ հավատում, որտեղ նա ցույց տվեց, որ ամեն ինչ արել է իր հնարավորությունների շրջանակներում դիմադրելու համար, եւ ես պատերազմի ընթացքում եւ պատերազմից առաջ էլ բանակը նախապատրաստելու, որտեղ ես էլ ունեմ տեղեկություններ, դա զուտ այնպես գոված չի, որ ինքը անում է, հա, որ իրոք որևէ բան չի խնայել բանակի համար, եւ բանակից ինչ որ ուզել են, ինքը ասել է, փողի խնդիր չունենք, ամեն ինչ կապով ենք, ինչ որ ձեզ պետք է ասեք, առնենք, եւ մեծ ցավալի մատակարարներ այդ երկու տարվա ընթացքում Հայաստան եղել են ռազմական մատակարարներ, կտրուկ ավելացել է
իր կողմից ֆինանսավորվող այդ ռազմական մատակարարները, այսինքն գնել են քաղաքի համար։ Եթե ինքը ինչ-որ դավադրության մաս լիներ, ինքը նման բան անելու կարիք չեր ունենա, ոնց որ նախկիններն են, հա, Սերժ Սարգսյանն է դավադրության մաս էր, Ռոբերտ Քոչյանն է դավադրության մաս էր, ինչպես էին դավադրության մաս, նրանով որ իրանք Ռուսաստանի վրա են ամեն ինչ թողել, որ Ռուսաստանը ամեն ինչ կապահովի, մենք հանգիստեղ թալանենք պետությունը, քամենք միջև վերջի հնարավոր ունեցվածքը, ասենց գողանանք, տանենք օֆշորներում, խցկենք կղզիներ, առնենք, չգիտեմ ինչ անենք, իսկ Ռուսաստանը մեր անվտանգությունը կապահովի։ Բայց Սերժ Սարգսյանն վերջին տարիներին իր նախագահության համայնային դեպս ապրիլյան պատերազմից հետո ու գուցե նաև դրանից առաջ, երբ որ նախաձեռնել երբ որ միացավ արևելյան գործընկերության այդ ասոցացման համաձայն պայմանագրի քննարկումներին, նա դժգոհում է Ռուսաստանից, թե ինչու է Ադրբեջանին հարձակվողական զենք տալիս, որ մենք ստանում ենք ընդամենը 80-ական թվականների զենքեր, որ մեր զինվորը չի հասկանում, որ մեր դաշնակցի զենքով են իր վրա կրակում, նա ուներ այդ անհանգստությունը և կարծում եք այդպիսով նա դավադրության էր գնում։ Եվ ինչով ավարտվեց այդ անհանգստությունը, որ 13 թվականին փոխանակ գնալ դեպի արևմուտք և ալտերնատիվ առաջարկողից ստանար այդ ալտերնատիվ և անվտանգությունը և տնտեսական հնարավորությունները, հա, այն ինչ որ իրեն հնարավորություն տալիս էին, ասում էին, հրավիրել էին, 4 տարի բանակցել են, ինքն էլ համաձայնվել էր ասոցացման համաձայնագիր և DCFT-ի, այսինքն խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու մասին համաձայնագիրը։ Ինչ արեց ինքը մի գիշերում գնաց Ռուսաստան, անվանելով, որ դա անվտանգության պահանջ է։ Ստացանք մենք այդ անվտանգությունը, բայց այլ ինչ է, եթե ոչ դավադրություն։ Եթե ինքը ոչ մի բան չպայմանավորվելով մեր բոլոր ռեզերվային հնարավորությունները, այլ ընտրանքային հնարավորությունները ջուրն է նետում և գնում է, կծվում է մի տեղ, որը որ արդեն ապացուցել է, որ նա Ադրբեջանին է ապահովելու հաղթանակ, ոչ թե Հայաստանին, ինչ է դա, եթե ոչ։ Հիմա ես չգիտեմ, նա այդ դավադրությունը միացել է ուղղակի տկարամիտության պատճառով, թե կամքով իր հոժարկանքով։ Վերջո նա իր ընտրության օրը վարչապետի պաշտոնում ազգային ժողովում հայտարարեց, որ պետք է չունենալ այն հույսերը, որ Ադրբեջանը մոտ տեսանելի ապագայում, ինչ որ երկար ժամանակ ընդհանրապես կհրաժարվի հարցը ուժի լուծումով, ուժի միջոցով լուծելու այդ իր ցանկությունից, այսինքն ինքը դա հասկանում էր և եթե մտածել, որ Ռուսաստանը կօգնի, դժվար թե։ Եթե 18 թվին նոր է հասկացել իր 10 տարվա կառավարման մեջ, ուրեմն դուք հավակում եք իմ առաջին վերսիայի, որ ոչ թե կամքով իր ուրեմն դավադրության է մասնակցել, այլ ուղղակի տկարամիտության հետևանքով։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակ այսօր պատասխանել է Նիկոլ Փաշինյանի Ռոբերտ Քոչարյանին վերաբերող այդ հատվածի, հատկապես Արցախը բանակցություններից դուրս թողնելու մեղադրանքին, և ասել է, որ Արցախը մոտավորապես այսպես երկար պատասխաններ, որ Արցախը արդեն 97 թվականից չէր մասնակցում, կողմերը հրաժարվել էին հակամարտող կողմերի հետ հանդիպելուց, իսկ Ռոբերտ Քոչյանն 99 թվականին առաջին անգամ բանակցությունների մասնակցել, մանիպուլյացիա է, հրաժարվելով դրանից, նույն էլ մեղրի տարբերակով, տարբերակի վերաբերյալ մեղադրանքներից, ասելով, որ դա ընդհանրապես հայկական ժամանակում հրապարակված հոդվացի մեկնաբանությունը և ոչ թե միջազգային ինչ-որ տեղեկություններ, փաստաթղթերից քաղ տեղեկություններ։ Պարզ մանիպուլյացիա է, և Ռոբերտ Քոչյանի վրա հիմնական պատասխանատվությունը կաց Արցախը բանակցային գործընթացից դուրս թողնելու, դա ակնհայտ է։ Իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանի պատասխանությունը կա, որ նրան բերել է ընդհանրապես Արցախի նախագահին, բերել է դարձել Հայաստանի վարչապետ, որի համար սակայն Լևոն Տեր-Պետրոսյանն ներողություն խնդրել է ժողովրդից, չգիտեմ ինչքանով դա դրանով քավեց իր մեղքերը այդ առումով, բայց ամենայն դեպս ինքը ընդունել է, որ դա սխալ է արել, որ իրոք չէր կարելի, ոչ միայն որովհետև դա հրեշավոր ֆիգուր, պարզվեց, որ հրեշավոր ֆիգուր է Ռոբերտ Քոչյանը, այլ որովհետև պարզապես սուբյեկտայնություն Արցախի դրանով ոչնչացվում է, այսինքն Արցախի նախագահն, որը միջև այդ նստած էր բանակցային սեղանի շուրջ իր խնդիրը լուծելու համար, ինքը գալիս է դառնում Հայաստանի նախագահ, մնալով նաև Արցախի շահերը պաշտպանող, և միջազգային հանրության ավելի հեշտ է լինում դուրս մղել, հեշտացնել իր համար, հա, նաև Ադրբեջանին, դուրս մղել Արցախին այդ սեղանից։ Պարոն Խուրջուջյան, արտաքին քաղաքականության դեպքում հասկանալի են ձեր քննադատությունները, այսինքն պարզ են ձեր քննադատությունները ուղղված այս իշխանություններին, իսկ ինչպես է գնահատում տնտեսության մեջ տարբեր բարեփոխումների ոլորտներում իշխանությունների գործունեությունը։ Ես հիշում եմ, դուք տվական ժամանակ պետ եկամուտների կոմիտեի նախագահի հետ նամակագրություն հանունեիք, ինչ-որ նաև հրապարակային, ռետորական, այսպես ասած, դիմումներ, հարցումներ, պատասխաններ և այլն, որ ամեն դեպքում խոշոր առևտրային ցանցերը ստվերային շատ մեծ շրջանառություն ունեն ու շատ մեծ հարկեր են թաքցնում, դա շարունակվում է։ Հատկապես կոնկրետ Սամվել Ալեքսանյան, որը որ այսօր մթերային շուկայի դոմինանտ դիրքգրավող, ուրեմն դա շարունակվում է, ընկերությունն է, այո, շարունակվում է ցավոք սրտի, ինչու է շարունակվում և ում թույլ տվությամբ։ Հիմա տեսեք,
ես այդ նամակագրությունը հետեւ նաև շարունակություն ունեցա, ինձ նաև հրավիրեցին, հենց անձամբ պան Բադասյան ինձ հրավիրեց մի քննարկմանը հարկայնում, որտեղ նաև ձեռնարկատերի շահերը պաշտպանող կազմակերպությունները են հավաքվել, հասարակական կազմակերպությունները, այլ քննարկում էր նաև այն փոփոխությունները օրենսդրական, որը որ մի մասը արդեն ընդունված էր եւ բերել էր որոշակի սանկցիաների ավելացման նման խախտումներ անողների հանդեպ, որոշ մասն էլ նոր պետկամտներ ուժի մեջ, բայց համենայն դեպս տեսանելի էր, որ ինչ-որ քայլեր իրոք այդտեղ արվում է, և այդտեղ ես տեսնում եմ մենակ վարչարարական ինչ-որ մեխանիզմների ավելացում, որը նաև հնարավորություն է տալիս այդ շրջանցել, հա, երբ որ ամեն ինչ թղթով է արվում, թղթի վրա, այլ ոչ թե քաղաքական կամքի կիրառմամբ, այդ նույն Սավեն Ալեքսյանը, գիտեմ, լավագույն նախկին հարկայինի աշխատակիցներին, ովքեր որ պաշտոնաթող են եղել, ինքը հավաքել է զուգահեռ հարկային մարմնի պես մի այդպես կառույց է ստեղծել, որ ամբողջ իր ներուժը օգտագործում է սողանցքներ գտնելու, թե ոնց չվճարեն հարկերը։ Պատկերացնում եք հարկայինի նախկին աշխատակիցները, որ լրիվ այդ ծակուցուկը գիտեն, մանրամասն են տիրապետում են, հիմա այսպես զուգահեռ նստած նույն բանը արդեն, բայց հարկերը խուսափելու ուղղությամբ սովորացնում է Սավեն Ալեքսյանին։ Նրանք զուգահեռ հարկային ծառայություններում են աշխատում։ Չէ, նրանք հարկայինում այլևս չեն աշխատում, պաշտոնաթող են։ Հա, պաշտոնաթող են, բայց այդ գիտելիքները ունեն, այդ ամեն ինչը գիտեն։ Հիմա իսկ հարկային չի կարողանում այդ սողանցքները գտնի, թե միտումնավոր թույլ են տալիս, և այդ միտումը հարկային ծառայությունների մակարդակով է լինում, թե իշխանությունների թողտվությունը նաև լինում։ Ինչպես նախ Սամվել Ալեքսյանյանը Բադասյանի թափի բիզնեսմեն չի, հա, Սամվել Ալեքսյանի հարցը պետք է լուծի Նիկոլ Փաշինյանը։ Չի լուծում։ Ուրեմն ինչ է ասում Բադասյանը, ասում է մենք խստացրել ենք, տասնապատիկ ավելացրել ենք, ուրեմն տուգանքները, տուժերը եւ այլն, հա։ Եթե առաջ 1 միլիոն ենք տուգարում, հիմա 10 միլիոն ենք տուգանում, երկրորդ անգամ չգիտեմ 20 միլիոն ենք տուգանում, հիմա թվերը կարող չհիշեմ, այդ էական չի, տրամաբանությունն եմ ասում։ Հա, ես տեսնում եմ, հա, իրոք օրենքով այդ ամենը փոխվել է։ Ցուցանիշները ցույց է տալիս, ասում է, տեսեք, այսքան ավելի շատ ենք տուգանել։ Է հետո, եթե ինքը միլիոնավոր դոլարների է, ուրեմն խուսափում, տասնյակ միլիոնավոր դոլարների է խուսափում։ Ես դա գիտեմ, ոչ թե ենթադրում եմ, որտեղ էլի եմ ասում, ես իմ աղբյուրները չեմ կորցրել։ Խանութ ունեցող մարդիկ ինձ ասում են, որ ոնց անցած տարի, ոնց նախանցած տարի, նույն ձևի հիմա գալիս են Սավել Ալեքսյանյանի աշխատակիցները, ասում են, կա երկու տարբերակ ապրանքը քեզ մատակարելու, էժան առանց փաստաթղթի և թանկ փաստաթղթերով։ Երբ որ խանութը գիտի, որ բոլոր կողքի խանութները էժանն են ընտրում առանց փաստաթղթի, և սկսում են խուսափել հարգերից, մյուսներն էլ ինքը անհավասար պայմանների մեջ կընկնի, եթե թանկով չի դա վերացնել։ Ես ասում եմ, դա իմ գործը չի վերացնելը։ Երկի հնարավոր է, ոնց կարող է հնարավոր չլինի պետությունը իր ձեռքում ունենա բոլոր պատժիչ լծակները, մեխանիզմները, բանը, գաղտնալսման հնարավորությունները, հատուկ ծառայությունները, ուրեմն այդ ամեն ինչը ունեն, ուրեմն ցանկություն չունի, հա, ես բայց եմ ասում, ուրեմն հովանավորում են կոնկրետ այդ մեկին, հովանավորում են, որտեղ բազմաթիվ այլ բիզնեսմեններ, ես գիտեմ, միջև վերջի կոպեկը վճարում են, եւ դա շատ լավ տենդենս է։ Այդ առումով շուկան ահագին առողջացել է, հա, ես միշտ նշում եմ, ասենք առաջ համակրանք չեմ ունեցել ճիշտն ասած այդ ընկերության հանդեպ, բայց հիմա անընդհատ իր անունը նշում եմ որպես բարեխիղճ հարկատու, դա Grand Kenzie ընկերությունն է, որ հիմա գովաստ կհամարեն ինչ է, ոչ մի բան չունեմ, հետները կապ չունեմ, հա, բայց ուզում եմ որ խրախուսվի, որտեղ ինքը խոշոր հարկատու է, եւ ես անընդհատ որ լսում եմ տարբեր խանութներից, որ ասում են, այ ինքը երբեք չի բան անում, նույնիսկ չի էլ առաջարկում, ոչ թե նույնիսկ եթե իրեն խնդրեն, ինքը չի համաձայնվի, ասենք, ասում է, այդպես չեմ աշխատում ես, այդ բոլորը պետք է այդպես աշխատեն, բայց փաստորեն իշխանությունը ինչ-որ մեկին թույլ է տալիս այդպես չաշխատել, իսկ մնացածից պահանջում է, դա անհավասար պայմաններ է ստեղծում, որը որ անընդունելի է։ Հիմա չգիտեմ, իրենց հիմնադրամներին է վճարում Սամվել Ալեքսյանյանը, թե ինչն է ֆինանսավորում, կարող է նախընտրական արշավներ այդպիսի լուրեր կար, որ ԿՊ-ի նախընտրական արշավն է ֆինանսավորել, թե ինչ, բայց դա անընդունելի է, պետք է հարկային դաշտ բերվի ցանկացած բիզնեսմեն, այնպես այն էլ այդպեսի խոշոր։ Այլապես մենք գործ ունենք էլի օլիգարխիայի հետ։ Ինչ է օլիգարխիան։ Քաղաքական լծակների օգտագործումը, իշխանության հնարավորությունների օգտագործումը հարկերից խուսափելու համար։ Պարոն Խուրշուջյան, տնտեսության ու իշխանության գործունեության մի բավականին մեծ հատված է ճանապարհաշինությունը, և այս իշխանությունները պատե առիթը բաց չեն թողում, ասելու, որ ինչքան ճանապարհներ են կառուցել, որ նախկինում դա չի եղել, որ այսքան փողեր են ներդրել դրա համար և շարունակելու են դա անել, բայց կա նաև դժգոհություն դրանից։ Դուք ինչպես եք գնահատում այդ աշխատանքների որակը։ Ուրեմն ցավոք սրտի, ամեն ինչ ինչ որ աշխարհում տեղի ունենում, այսպես նոր հեղափոխական, այսպես թարմ ուժեր, որ գալիս են իշխանության, և հետո կամաց-կամաց սկսում են
փչանալ, հա, այսպես պայմանական ասած, նույնը տեղի ունենում մեր իշխանությունների ցավոք չէ՞։ Եվ կադրային քաղաքականությունը անդադար, ասում եմ, արդեն հոգնել եմ դրա մասին, գնալով ավելի վատանում է, գնալով ավելի ապիկար, էլի խնամի ծանոթ բարեկամ, այդ հայփոստի հետաքննությունը ինձ ցույց տվեց, ոնց են ամեն մեկ իր ազգուտակին խցկում են բարձր top management-ների պաշտոնին, չունենալով կարողությունները այդ պաշտոններին աշխատելու, որից տուժում է ոլորտը, տուժում է երկիրը։ Բայց բոլոր ոլորտներին է դա վերաբերում, հա, նույն ճանապարհներից հիմա որ խոսում եք, հիշում եք, ինչ լավ սկսեց մի անգամ իշ ճանապարհաշինությունը եւ այլն, բոլորս ոգևորվել ենք, նույնիսկ գյուղերում էին սկսել ճանապարհներ կառուցել, ցույց էին տալիս են հաստ ասֆալտները, հաստ ծակում էին, հանում էին, տեսեք ինչ հաստ ասֆալտ արվում, այսինքն չեն գողանում, չէ՞, որտեղ եթե բարակ արվում երկու տարից քանդվում է այդ ասֆալտը։ Է հիմա տեսնում եք, էլի նույն վիճակին է ենք, էլի ինչ վիճակ, ասֆալտների որակը էլի ընկնում է, էլի 2-3 տարի մեկ նույն ասֆալտը սկսել են անել, ես մեր մոտ, մեր փողոցը, բանի Տիչինայի փողոցը, որտեղ իմ հայրական տունն է, ես տեսնում եմ, նորից վերանորոգեցին, ընդամենը 2-3 տարի առաջ էին այդ ասֆալտը փռել այնտեղ։ Բայց ես ավելի կարևոր բան եմ ասում ճանապարհների մասով ասում։ Տեսեք, մենք հյուսիս հարավի մասին անդադար ասում ենք։ Հաջորդ հարցներ։ Կարևորագույն նախագիծը, որը քաղաքական հսկայական դիվիդենդներ էր տալու Հայաստանին, հա, այդ բեռները, եթե Հայաստանով սկսեին անցնել, հնդկական բեռները նախ եւ առաջ, Եվրոպան ունի արդեն անցած տարվա արտաքին եւ անվտանգային ռազմավարությունը ռեպորտ ունեն, հա, զեկություն ունեն, որը որ հաստատվեց այս տարվա փետրվարին, այնտեղ հատուկ պարագրաֆ կա, բան կա, պարբերություն կա Հնդկաստանին նվիրված, այսինքն իրենք տեսնում են Չինաստանի ալտերնատիվան Հնդկաստանին եւ սկսում են տեղափոխել իրենց բոլոր կապերը տնտեսական Չինաստանից Հնդկաստան, եւ Հնդկաստանի դեպքում հյուսիս հարավն է գործել, ոչ թե արևմուտ կարևելքը։ Այո, բայց այս դեպքում էլ մենք տեսնում ենք, որ երկաթգիծն են կառուցում Ադրբեջանի տարածքում եւ ընդհանրապես մեծ մասը կառուցված է Իրան, այո, աշտարայի համար Ռուսաստանը ոնց որ թե խոշոր գումարի վարկ է հատկացնում Իրանին, որը պետք է Իրանի տարածքում, որը պետք է, բայց մեկը չի կառուցում դեռ։ Գիտեք, այդ ինչքան ժամանակ է, որ տարիներ անընդհատ Ադրբեջանը ասում է, ես փող պատրաստեմ տամ։ Արդեն պատրաստում են պայմանագիր ստորագրել։ Ես չեմ տեսնում նման հնարավորություն, որ մտակայքում կլինի, եթե Իրանը որոշում ունի, որ դա չպետք է կառուցվի, եւ տարիներ շարունակ թույլ չի տալիս կառուցել, ինքը չէլ թույլ տա կառուցել, ինձ թվում։ Բայց մենք մեր հյուսիս հարավը ավտոմայրուղի է եւ չի կարող երկաթգծին փոխարինել։ Ինչ որ իմաստով չի կարող, բայց շատ բեռներ կարող է, էֆեկտիվ է նաև ավտոմայրուղով, մանավանդ եթե խոսքը գնում է ընդամենը, ուրեմն Պարսից ծոցի նահանգստներից բերել հասնել Փոթի նահանգիստ Հայաստանի Վրաստանի միջոցով։ Հիմա այդ դրա համար պետք է ճանապարհը կառուցեր օր առաջ։ Կառուցում են։ Հիմա տեսեք, նոր գումարներ, միայն այդ Սյունիքի մի թունելի համար 1 միլիարդ դոլար են պատրաստում հատկացնել։ Ուրեմն տեսեք, հիմա հաստատվել է մեկ ընկերությամբ այդ ճանապարհային տեխնիկական նախագիծը Սյունիքով է ճանապարհի, որը աբսուրդ է, որտեղ մի ընկերությունը կար ժամանակում չի կարող տա։ Պետք է դա մասնատել, մի 10 ընկերության տար եւ ամեն մի կտորը առանձին վճարել, այդ ամեն մի կտորը մի ընկերությունից պահանջել, եւ դա հնարավոր կլներ նաեւ վերահսկել։ Եթե դու տալիս ես ամբողջ ճանապարհը մի ընկերության, ուրեմն հաստատ պետք է վստահնես, որ նա չի կարողանալու եւ չի հասնել, բայց այլ չասած, որ եղած հաստատված ժամկետներն էլ բավարար չեն, դա պետք է 1 տարում կառուցել, վերջացնել, եւ եթե իմ ասած տարբերակով այդ երկար 7-8 կիլոմետրանոց թունել, ես դրա մասին էի ասում, եթե հա մի թունել ինչ եմ, դա այնպես չի, էլի շատ բարդ ենք մենք պատկերացնում, չինական տեխնոլոգիաները տեսել եք ոնց են կառուցում նրանք ճանապարհներն ու թունելները, մի տարվա մեջ հսկայական կառուցներ հնարավոր է անել, եթե ճիշտ ընկերությունը բերում ես եւ ճիշտ պահանջներ ես դնում։ Բայց եթե դու մի տարի մենակ նախագծային փաթեթն ես պատրաստում տեխնիկական, ինչի՞ այդպես դժվար գնում։ Դե որովհետև լավ չեն աշխատում, բա կադրերը ինչի՞ համար եմ ասում, որովհետև մարդիկ իրենց տեղերում չեն, նախարարություններում, վերահսկողական մարմիններում։ Ձեզ համար պարզ էր, թե հյուսիս հարավի հարավը ինչու բետոնային ճանապարհից անցան ասֆալտի, ինչու՞։ Ճիշտ է, բացատրություններ տվել են, որ մեր ցեմենտը չուներ համապատասխան որակը, բայց չկա ալտերնատիվ։ Ամբողջ աշխարհում այդ ալտերնատիվը կա, մեր մոտ չկա։ Ոնց է պատկերացնում նման բան։ Դա ուղղակի չեն կարողացել ապահովել, որ չգողանան այդտեղից, հա, ժամանակին այդ ամենը քանդվել է արդյունքում, որտեղ հենց պլանը եղել է գողանալը, հա, այլ ոչ թե չգողանալը։ Գործող։ Չէ, նախկին իշխանությունները։ Նախկին իշխանությունները։ Դե սրանք էլ եկան, վստահ չէին, ուրեմն, որ կարող են ապահովել այդ որակը, դրա համար անցան ասֆալտին կամ գուցե ավելի էժան են տեսել, տենց շատ մարամաս չեմ կարող խորանալ, բայց այն, որ նախկին կառուցածը ամբողջը հիմա քանդվում է, տեսանելի է։
Երբեմն բարձրաձայնում եմ, որ հիմնական կապալառները կամ գործանողները, արդեն ճանապարհ սարքողներ եւ ասֆալտ փռողներ, այսպես ասած, նախկին պաշտոնյաներին փոխկապակցված ընկերություններն են, կարծեք այդպիսով փորձում են մեղադրանքներն ուղղել նաեւ նրանց, դա որքանով է արդարացված եւ Այնքան տարօրինակ է, իրականում այսօր նույնիսկ շատ դեպքերում ավելի արդյունավետ են աշխատում նախկինների հետ փոխկապակցված ընկերությունները։ Եվ արդեն փորձ են ձեռք բերել տարիների ընթացքում, ճիշտ է, ժամանակին գողացել են, թալանել են, հիմա այտենց իրենց ռամկաների մեջ են ավելի դրել, ինք ավելի այսպես բան են աշխատում, զգուշ են աշխատում, բայց զուգահեռ, երբ որ մենք ասում ենք, լավ, դե նախկինում 10-20 տարի այդ ընկերությունները ձևավորվել են, այդ ամենի մեջ մտել են, փորձ են ձեռք բերել, շատ դժվար է միանգամից այդ շուկա նոր մարդիկ մտնեն, նոր մարդիկ էլ որ մտնում են, նորերի հետ փոխկապակցված են, նույն Ալեն Սիմոնյանի օրինակ եղբոր այդ ընկերությունը Բայց նաև այդտեղ կնադատվում է, որ դուք հատուկ հրախուսում եք, որ իրեն գան։ Այսինքն, չի հնարավորություն չունեցավ այս իշխանությունը ստեղծել այնպիսի դաշտ, որ ոչ նախկիններին մնա այդ դաշտը, ոչ էլ ստիպված լինի ինքը իր ազգուտակին խցկի այդ դաշտ, որ որպես հակակշիռ հանդես գա նախկինների այդ ընկերություններին, հա։ Այսինքն, էլի եմ ասում, դա էլ է կարողությունների հարց է, այնպիսի մթնոլորտ ու այնպիսի դաշտ ստեղծել, որպեսզի նոր ընկերությունները կարողանան մտնեն ու աֆիլիացված չլինեն որևէ մեկի հետ, ուղղակի լինեն բիզնեսմեններ։ Բարձր, մի հարց էր վերադառնալով Արցախյան այդ թեմային, այնուամենայնիվ կարծիքա, որ այս ամսվա վերջ տեղի է ունենալու արտգործնախարարների հանդիպումը, որից Ադրբեջանը հրաժարվեց, ինչ ակնկալիքներ ունեք։ Ադրբեջանը, ես արդեն նշել եմ, կամաց-կամաց մտնում է դեստրուկտիվ դերի մեջ, հենվելով Ռուսաստանի վրա, որտեվ ինքը արդեն տեսանելի է, որ դժգոհ է արևմտյան միջնորդությունից, որտեղ արևմուտքը շտապում է մինչև տարվա վերջ նորմալ պայմաններով, հա, արժանապատիվ խաղաղություն հաստատելու ուղղությամբ, որտեղ Արցախի բնակության իրավունքներն ու անվտանգությունը ապահովված կլիներ, բայց նաև տարածքային ամբողջականությունը բոլոր երկրների ապահովված կլիներ, որի բաղձում է Ադրբեջանը, որ դա ֆիքսվի, հա, դուք հույսում եք, որ տարվա վերջ կլինի պայմանագիր։ Ես չեմ կարող ասել, ես կարող եմ ասել, որ արևմուտքը ամեն ինչ անում է, որ մինչև տարվա վերջ ավարտի եւ կնքի դա, որտեղ դա ինչ բան է, ժամկետը։ Մյուս տարի ընտրություններ են, եւ Միացյալ Նահանգներում եւ Եվրոմիությունում եւ Բայդենին եւ Եվրոմիության չինովնիկներին պետք է այդ հաջողությունը, բայց նաեւ պետք է այդ բերից ազատվել, որ հանգիստ այլ հարցերով զբաղվեն, որտեղ դա լրջագույն ռեսուրսատար խնդիր է։ Ես պետք է շտապել նման։ Իհարկե, մենք պետք է փորձենք օգտվենք այդ պատուհանից։ Ես չեմ ասում, որ գլխակորույս կցենք, մեզ ցանկացած ճիշտ պատրաստ լինենք, բայց ինչ որ ձևով դիվանագիտությունը պետք է ավելի ակտիվ գործի, որպեսզի կարողանանք, իսկ այդ ակտիվ դիվանագիտությունը ես ասացի ինչու՞մ է լինելու։ Ռուսաստանի հետ կապերը խզելու, ավելի խորացնելու արևմուտքի հետ, որպեսզի արևմուտքը տեսնի այստեղ հանձին Հայաստանի եւ Հայաստանի իշխանության դաշնակիցների, ոչ խոսքը միայն չինովնիկների մասին չէ, խոսքը արևմտյան հասարակական կարծիքի սիմպաթիաների մասին է, որը լրջագույն դերակատարությունն է ընտեղի չինովնիկների, ընտեղի պաշտոնյաների գործելավոճի վրա, քաղաքականության վրա, հա, մենք պետք է պատկերացնենք այնտեղ մեխանիզմները ոնց են աշխատում։ Պարոն Խուրշուդյան, անցած շաբաթ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը ռազմական կոլեգիայի նիստ էր հրավիրել եւ ասել էր, որ պետք է կանխել հնարավոր ագրեսիան, հայկական կողմից համապատասխան գործողություններ տեղի ունեցան եւ երկու օր առաջ հատուկ հանձնարարականներով դեսպան Էդմոն Մանրուկյանը հարց բարձրացրեց, թե ինչու է Ադրբեջանը իր զորքերը կրկին կուտակում Հայաստանի սահմանին։ Կան նման գործընթաց, շարժ եւ ինչ վտանգ կա։ Վտանգը միշտ էլ կա, երբեք չի նվազել։ Թե լրացուցիչ վտանգ, ավելի սրված վտանգ կա։ Իրականում այս ամբողջ ընթացքում Ադրբեջանը իր ամբողջ երկայնքով, հատկապես Սյունիքի եւ Արտենիսի այդ գեղարքունիքի ուղությամբ կուտակումներ ուներ, այսինքն ինքը բավականին մեծ զորքեր միշտ պահում է սահմանին, հա։ Եվ դա նշանակում է, որ էսկալացիայի վտանգը միշտ էլ բավականին բարձր է։ Եվ հիմա ես դա դիտարկում եմ լրացուցիչ ճնշում գործադրելու ուղղությամբ Հայաստանի վրա, բայց եւ չեմ բացառում, որ դա պարզապես ռետորաբանություն չի եւ պարզապես ճնշում գործադրելու համար չի, այլ ասենք ռուսների հետ նոր ինչ որ բան են մոգոնել հակահայկական, որը պետք է կանխվի, էլ եմ ասում, նախ եւ առաջ իհարկե մեր դիմադրողականության շնորհիվ։ Տեսեք, դուք ասում եք արևմուտք, արևմուտք, բայց ասում էին անգամ բառացի հայտարարություններին հնչում, եթե ինչ որ մի կետում Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը կանգնեցվի, Ադրբեջանը այնտեղ չի կրակելու։ Ո՞վ է ասել այդ բան։ Կային որոշ գործիչներ եւ ասել են իրենց հարցրեք, ես այդպես բան չկարողացա։ Կանգնեցվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը գերասկում այդ մետալլուրգիական գործարանում, բայց Ադրբեջանը դրա վրա էլ կրակեցին եւ կանգնեցնելու ընթացքում էլ։ Տեսեք, ուրեմն Հայաստանը հապկի հետ, հապկի անդամ է։
Ռուսաստանի հետ ունի 10-ից ավելի ռազմական համագործակցության պայմանագիր։ Հայաստանում է ռուսական բազան։ Հայաստան տնտեսական ամենասերտ կապերի հետ մեջ է Ռուսաստանի հետ, ընդ որում արևմուտքը դժգոհում է, որ օգնում է Ռուսաստանին սանկցիոն բեռնից փոխադրել։ Ուրեմն այդ ամբողջը միաժամանակ բերեք մի հատ դրոշ կանգնացնեք ինչ-որ գործանի մոտ ու Ադրբեջան ասի, «Օ, վсё, Հայաստանի վրա էլ չի կարելի կրակել, ինքը Ամերիկայի դրոշ է կանգնացնել»։ Դա լուրջ չէ, էլի։ Հա, կարող է ինչ-որ սիմվոլիկ նշանակություն ունենա, որ ադրբեջանցիները կրակեցին ամերիկյան դրոշի օգնությամբ, դա կարելի է PR-ում օգտագործել։ Դա իրոք ցուցիչ է նաև ադրբեջանի վերաբերմունքը, ասենք, հարգանքը Միացյալ Նահանգների հանդեպ, բայց դա կանխող հանգամանք չի կարող լինել։ Շնորհակալություն, բարոյական։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եի Ազատ Քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։